Բնակարանային խնդիրները լուծելու պահանջով կառավարության շենքի մոտ էին հավաքվել Երեւանի կենտրոնից պետության կարիքների համար վտարված քաղաքացիները։ Ասում են, որ մենք դուրս չգանք միտինգների, դուրս չգանք այն պահով, իբր թե իբր։ Ես չեմ հավատում։ Հունիս ամսին պարտավորվում են տան մեզ փոխհատուցում։ Ոչ մի փաստաթուղթ ցույց չեն տալիս։ Հանել են, գծել են կուճեկը, թող բերեն իմ վկայագիրը տան, անգամ այդ քանդած վիճակով ես կբերեմ, կնգնեմ ողորմություն կհավաքեմ, կբերեմ իմ տունը կսարքեմ։ Երկմանյան փողոցի բնակիչները ևս 2006 թվականից անտուն են մնացել կառավարության որոշմամբ։ Ոչ տան վարձն են տալի, ոչ մինչև այսօր շենքը եղավ։ Անտեղը կռանդրեցին, իրանց շենքը սարքեցին։ Հիմա էլ մեր տանտեղը ասֆալտել են, որ իրենց մեքենաները մտնեն շենքի։ Մեզ էլ ասում են, սպասեք, աճուրտի դրել ենք, երբ որ հողը կծախվի, ասֆալտը կծախվի, ձեզի տուն կտանք։ Երևի չի էլ վաճառվի, կարող է ենք ձևի գինա դրել, ոչ մի շինարարել չի առնի։ Կառավարության շենքի մոտ էին նաև 2 տարի առաջ այն թափում գազի արտահոսքից առաջացած պաթյունից տուժած Պետրոսյանների ընտանիքը։ Ընտանիքը զրկվել է տնից, իսկ դատավարությունն անորոշ ժամանակով հետաձգվել է։ Ժամանակշային մենք հիասթափենք, քիչ գումար վերցնենք, հետաձգում են, որ ինչ որ մի բան իրանց օգտին գրեն։ 8 անդամներից բաղկացած ընտանիքն ապրում է վարձով։ Ստիպում են արդեն, որ գնանք անձնագրերը ընտանիքի անդամներով, տանենք տանք իրանց, ասենք հրաժարվում են ձեր Հայաստանի քաղաքացիությունից, ու ինչ որ դեսպանը տնից ապաստան խնդրենք։ Պետրոսյանները կառավարության շենքի մոտից հեռացան առանց պատասխան ստանալու։